Միացիր Սպինոպոլիային, նետիր զառերը եւ տար քո Porsche-ն, Range Rover Velar-ը, Mercedes-ը, BMW-ն եւ անսահմանափակ iPhone-ներն ու FreeSpin-ները։ Օրական 1 անգամ նետիր զառերն անվճար։ Աջարաբեթ.am, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, 24-ի եթերում հարցազրույցն է։ Տաղավարում հյուրընկալել ենք բժիշկ Հայկ Մանասյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ։ Պարոն Մանասյան, աշխարհում COVID-19-ի վարակվածների թիվը արդեն անցել է 3.5 միլիոնը, նախորդ անգամ երբ խոսում ենք, կարծես թե 2 միլիոնն էլ չէինք հասել։ Մահացածների թիվը մոտավորապես մի քիչ ավելի 200 հազարից է, ավելի առողջացածներին 1 միլիոնից ավելի։ Սա պիկն է, թե ոչ հիվանդության։ Ոչ։ Երբ է պիկը այդ դեպքում։ Ձեր նախորդ ասացի պես կեսը վարակվի, սկսեն առողջանալ։ Տեսեք, ի սկզբանե ես ուզում եմ մի քիչ ավելի մեծ վերցնենք թեման եւ մի քիչ ավելի ընդգրկուն վերլուծություն անենք, քան պարզապես սպառենք այն տվյալները, որ մեզ տալիս են։ Ի սկզբանե, ինչ հիմա ասում եմ վերաբերում աշխարհում հիմնական տենդենցին, հա, եւ այդ թվում նաեւ Հայաստանում ձեռնարկած քայլերին եւ հնչեցված ուրեմն պաշտոնական նպատակակետին։ Մի քանի նպատակակետ փոխվեց այս ընթացքում։ Առաջի օրերին բոլորին ասացին, եկեք փակեք սահմանները, մի շփվեք, տներից դուրս մի եկեք, ոչինչ մի արեք, տնտեսությունները անջատեք, ինչու՞, մեծ նպատակը վիրուսը բնաջնջելն էր, արմատախիլ անել աշխարի վրայից վիրուսը, ինչը չէր հաջողվել անել Չինաստանին, Չինաստանը դուրս տվեց վիրուսը ամեն դեպքում, բայց հետո հայտարարեցին, որ նրանք իրենց մոտ արմատախիլ են արել։ Այսինքն չեն կարողացել սահմանափակել, որ ինքը աշխարհով մեկ չտարածի, բայց կարողացել են այնպես անել, որ իրենց մոտ արմատախիլ են արել։ Եվ ես չինական ինձ համար արդեն իսկ կասկածելի օրինակը, աշխարհ ասեց, եկեք մենք անենք։ Ու բոլորին փակելով ամեն շփում եւ սահման, ուրեմն շփումները արգելելով, սահմանները փակելով, գնացին, գնում էինք ինչի, գնում էինք վիրուսը արմատախիլ անելու, բնաջնջելու։ Հետո պարզվեց, որ դա չի ստացվում։ Վիրուսը այնուամենայնիվ շարունակում է տարածվել, խնդիրը շարունակում է տարածվել։ Փոխվեց գլխավոր նպատակակետը։ Չէ, ասացին, դե որ վիրուսը չեն կարողանում բնաջնջել։ Եկեք այնպես անենք, որ առողջապահական համակարգը կոլապսի չի ենթարկվի։ Եկեք հերթով հիվանդանանք, մեկա, այսպես թե այնպես պիտի հիվանդանանք, բայց գոնե դե այն տեմպերով, որ առողջապահական համակարգը կոլապսի չենթարկվի։ Տեսեք Իտալիայում ինչ ա լինում, որ կոլապսի է ենթարկվում։ Վախեցեք, հա, ու նոր ռազմավարական, ուրեմն ծրագիր մշակվեց, հա, այսինքն բնաջնջումը փոխեցինք հերթով հիվանդանալով, կոլապսի չտանենք։ Բայց ինչ քայլով ենք դրան հասնելու, նույն քայլը, սահմանները փակեք, ոչ մեկը մի շփվեք, մի աշխատեք, տնտեսությունն անջատեք։ Անցավ մի կարճ ժամանակ, 1-2 շաբաթ, նորից մի նոր գաղափար, տեսանք, որ առողջապահական համակարգերը կոլապսի չեն ենթարկում, հերիք չի, ընդհանրապես թեր ծառաբեռնվածություն է։ Հիվանդանոցներ կան, որոնք, ասենք, պլանային ոչ մի հիվանդ չեն ընդունում, հասկանում եք, այսինքն միայն կորոնավիրուսի համար մնացած բոլոր հիվանդներին ու հիվանդությունները մղեցինք, ինչպես տնտեսությունն ենք անջատել։ Մղեցինք տները, նստեք տները, եթե դուք կհամբերեք մի ամսից կվիրահատվեք։ Կդիմանաս մի կերպ դիմացի, կլավանաս մի կերպ կլավանաս։ Կոնսուլտացիա է պետք, դե եթե տենց շտապ չի, մահամերց չես, ուրեմն կոնսուլտացիան կդնենք հետո։ Դեղի դեղաչափը պետք է վերանայվեր, դե լավ, ոչինչ, հələ որ այն հին դեղաչափով շարունակի, մինչև տեսնենք ինչ ալո։ Այսինքն մեկը թեր ծառաբեռնվածություն, թեր բեռնվածություն։ Թե մենք իբրև թե կոլապսից էինք խուսափում, բայց ասացին, չէ, հլը մի րոպե, ստեղ արդեն պիտի փոխվի, չէ մի բան։ Թե ծանրաբեռնվածության իմաստը գերբ ծանրաբեռնվածությանից խուսափելն է, չի լինի չափավոր ծանրաբեռնվածության, տակ բոլոր հարցերը լուծենք։ Նոր մի բանի են հիմա էլ եկել, նոր նպատակակետ, որ եկեք հիմա էլ քիչ-քիչ սկսենք այս վիրուսի հետ ապրել։ Ինչը կարելի է սկզբից էլ անել, հա։ Պիկի մասին խոսքը գնա միայն Շվեդիայում։ Ինչու՞։ Որովհետև Շվեդիայում ուրեմն իրենց տեմպերը, քանի որ ոչ մի միջոցառում չէին ձեռնարկել, կամ շատ չափավոր միջոցառումներ էին ձեռնարկել պետական մակարդակով, կենտրոնական։ Այսինքն ամուր բռունցքը մարդկանց չէր արգելում ապրել իրենց սովորական կյանքով,
խորհուրդ էին տալի, հորդորում էին ուղղակի դիստանցիա պահել, անգամ դպրոցները չէին փակել, նրանց մոտ հասել է պիկին։ Մնացած բոլոր տեղերում այն 3 սուտլիկ ռազմավարություններով եկե հասել են այն օրվան, որ այսօր տնտեսություններն անջատած են եղել, մարդիկ բոլորը տներում են եղել, հիմա էլ հասկանում, որ այդ ամեն ինչը ոչ մի ռազմավարական հարց չլուծեց, եւ հիմա ասեն դե լավ, նոր ռազմավարություն են մշակում։ Եկեք վիրուսի հետ ապրենք։ Ստացվում է միֆ է։ Ստացվում է, որ նախորդ 3 նպատակակետերը հորինվածք էին, բայց փոխում էին նպատակակետերը, անելիքը չէին փոխում։ Դուք պատկերացնեք, փոխում ենք ուղիները, թե գնում ենք ուր հասնենք, բայց նույն քայլերով։ Քայլերը չէին փոխվում, քայլերը նույնն էին։ Անջատեք տնտեսությունները, տարեք տնտեսական ճգնաժամի, տարեք տնտեսական կոլապսի։ Վիրուսի դեմ ենք պայքարում, թե հերթով ենք հիվանդանում, թե չգիտեմ, գնում ենք որպեսի հիմա էլ վիրուսի հետ ապրելու, բայց բոլոր դեպքերում փակվեք տներում, անջատեք տնտեսությունները։ Ինչը չարեցին Բելորուսը, ինչը չարեց Շվեդիան, ինչը չարեց օրինակ Ճապոնիան, եւ բոլոր դեպքերում ունեցան ոչ կոլապս, ոչ ինչ որ ահասարսուր բաներ, եւ մի բան էլ հասել են պիկին։ Այ իրենք Բելորուսը չէ, Շվեդիան, Բելորուսը կհասնի։ Իրենք կհասնեն պիկին, ձեր կբերեն բավականաչափ հիվանդացած եւ ապակինված մարդիկ, եւ կսկսեն ապրել իմունիզացված բարիերի արգայության պարագայում, որը նույննա, որ վակցինան հայտնաբերված է, այդքան զորավոր բան է։ Իմունիզացված բարիեր ունենալը այնքան զորավոր է, որքան զորավոր է, որ ինչքան որ զորավոր է վակցինացիան։ Ահա այս պետությունները, մասնավորապես Շվեդիան, ինչքան էլ որ ասեն, այնտեղ մահերը շատ էին, էս էին, էն էին, այնպես չի, որ մահերը այլևս վերացել են մնացած երկրներում, Գերմանիայում էլ կամ Ֆրանսիայում էլ չեն մահանում։ Հա, այս վիրուսից, այս վիրուսից մահերը լինելու է, շարունակվելու է, այսինքն այս ճանապարհը պետք է անցնեիք, բայց ինչքան գրագետ անցնեիք, ինչքան ճիշտ ուղությամ գնայիք, դու A կետից B կետը միանգամից կհասնեիք իմունիզացված բարիեր ձևավորելով։ Իսկ եթե այդ ճանապարհին շատ ավելի շատ մահեր գրանցվեին, այդ դեպքում էլ հարցի հակառակ կողմից։ Դա չի լինում, դա չի լինում, դա նույնն է, որ աս անհամ է ճաշը, խնդրում եմ աղ բերեք, փոխարենը մի տուփ աղ շորտա սամանի մեջ, այս այդ դեպքում էլ տենց է լինում։ Ես կամ անալի պետք է լինի, կամ մի տուփ աղ պետք է շորտա մի աման ճաշի մեջ։ Ես չգիտեմ էդ ախր ոնց բացատրել, ժողովրդ էդ ամեն ինչը գիտություն է, վերահսկելի է։ Այնպես չի լինում, կամ հոսանք պիտի չլինի, կամ պիտի այնքան ուժեղ հոսանք լինի, որ բոլոր լամպերը պայթեն։ Լինում է որոշակի միջանկյալ տարբերակ, ու այդ միջանկյալ տարբերակը կառավարելի է։ Պարզապես մարդիկ հաշվարկել պիտի իմանան նախապես ստրատեգիան, որով ընթանում են, դա պիտի հաշվարկված լինի, հենց այնպես փորձի վրա չի, այսինքն փորձարկումներ անելով չի պոպուլյացիայի վրա, կամ գիտեք ինչ կա, պետք է տնտեսական ճգնաժամ լինի, կամ պետք է առողջապահական ճգնաժամ լինի, ընտրեք, տենց ընտրության առաջ ոչ մի ժողովուրդ չպիտի թույլ տա, որ իրեն կանգնացնեն, հասկանում եք, ես որպես բժիշկ եւ որպես քաղաքացի ասում եմ, երկու ծայրահեղությունն էլ անհետեցություն են, այդպիսի բան չկա, բժշկությունը միշտ կարա կասեցնի առողջապահական ճգնաժամը, իսկ տնտեսական ճգնաժամի չգնալու համար պետք չի գնալ ռադիկալ քայլերի, արմատապես ամիս ու կես երկու ամիս անջատել տնտեսությունը, չի կարելի այդպիսի բան անել, բժշկությունը կարող է աշխատել, 200,000 մահ ասեցիք, չէ, իսկ գիտեք ամեն տարի առանց որևիցե բանի ինչքան մարդ է մահանում սուր ռեսպիրատոր վարակներից, 500,000-600,000 եւ ավելի մարդ։ Ամեն տարի դա եղել է ու մարդիկ մահացել։ Իսկ դուք իմացրեք, թե այդ կյանքերը կյանք չէին։ Իրանց հարազատները վիշտ չէին ունենում, չէին սկում իրանց հարազատների կողմ։ Ամեն տարի, ու ես դերեթիվը չի եկել, հասկանում եք, համաշխարհային մասշտաբով 500,000 մարդուց ավել ամեն տարի առանց որևիցե բանի ավելին որոշակի ինֆեկցիայի դեմ ենք պատվաստում ունենք, օրինակ գրիպի դեմ պատվաստանյութ կա, երկրներ կան, որտեղ մեծ պատվաստման ծրագրեր են իրականացվում, այդքանով հանդերձ 500,000-600,000 մարդ է մահանում ամեն տարի սուր շնչական վարակներից, խոսքը տուբերկուլոզի մասին չի, խոսքը ծանր հիվանդությունների մասին չի, ամենահասարակ շնչական հիվանդություններից այդքան մարդ է մահանում, հասկանում եք ինձ։
Բժիշկ, այդ դեպքում կասեք ինձ, օրինակ ձմռան ամիսներին մենք թոքաբորբով հիվանդացության աճ ունեցել ենք, կարծիք կա մարդկանց մեջ, որ հնարավոր է վիրուսը Հայաստանում շատ ավելի վաղուց է եղել, մենք հետո ենք դա գիտակցել եւ ձմռան ամիսներին շատ մարդիկ շատ ավելի սուրճ շնչական հիվանդություն են տալ, քան սովորական գրիպի պարագայում եւ միգուցե հենց կորոնան է եղել։ Այդ տեսությունը կյանքի իրավունք ունի, քանի հակառակը չի ապացուցվել, ինչու։ Որտեղ Չինաստանի հետ համապատասխանեց է Ռուսաստանը։ Ռուսաստանի հետ մեծ երթուղալի մեջ էինք մենք։ Մինչև կորոնավիրուսը Չինաստանում կլոկալիզացվեր, մի քանի միլիոն մարդ այդ էպիկենտրոնից կարողացան տարածվել աշխարհով մեկ, գնալ աշխարհով մեկ։ Չի բացառում այդ մի քանի միլիոն մարդը, որոնց 80%-ը իդեպ եթե վարակակիր են եղել, հա, այդ վարակակիրների 80%-ը կամ չեն իմանում, որ իրենք վարակակիր են, կամ մինիմալ սիմպտոմներ են ունենում, 20%-ի մեջ է հիվանդություն դրսևորում։ Այսինքն այսքան մարդ կարող էին վարակը տարածել, այդ թվում վերել Հայաստան, կամ անմիջապես, կամ միջնորդավորված, ենթադրենք Ռուսաստանի միջոցով։ Ինչու եմ հատկապես Ռուսաստան ասում, որովհետև այդ շրջանում Ռուսաստանից երթուղալը կար, ու հիմնականում գալիս են ընտանիքներով, միջոցառումների են մասնակցում, տոնախմբության են մասնակցում, հերվից որ գալիս են, ինչ են անում, խոչեն ինքնամեկուսանում, չէ՞, գնում շփվում էին բոլոր հարազատների հետ։ Հետո նոր իբրև Իտալիայից առաջի դեպքը եկավ եւ պաշտոնապես էսպես գրանցվեց, բայց չի բացառում, որ այո, մինչ այդ էլ այդ ամեն չի եղել։ Պարզելու համար ինչա պետք անել, պետք է անել հակամարմինների թեստեր, ստուգել մարդկանց մոտ, արդյոք դրանք այդ վիրուսը տարել են թե ոչ, դա կարելի է ստուգել, իդեպ։ Կարելի է ստուգել այդ մարդը վիրուսը տարել է թե ոչ։ Թեստերի միջոցով։ Թեստերի, հատուկ թեստերը, դա առանձին թեստեր են։ Այս պահին մարդը հիվանդա թե չէ, դա մի թեստ է։ Այդ մարդը հիվանդացել եւ լավացել է, անցել է դրա միջով թե չէ, դա առանձին թեստ է։ Գիտեք Հայաստանում քանի թեստ է արվել բարձելու համար, ինչքան բնակցություն կա այդ վիրակով արդեն հիվանդացած, լավացած։ 0 թեստ։ Հայաստան այդ ուղությամբ ստուգումներ չի անում։ Ինչու՞։ Բայց բացատրություն կա դրան։ Չգիտեմ, ես կարող եմ կռահումներ անել, բայց պաշտոնական բացատրություն չկա։ Դե, կռահումները։ Իսկ այն երկները, որտեղ անում են, ինչի են անում, պաշտոնական բացատրությունը ո՞րն է։ Մարդիկ կարող են հասկանանք, բացեն գործարանը, թե չէ։ 100 հոգի աշխատող կա այս իմ արտադրամասում։ Ստուգում եմ, տեսնեմ ես 100-ի մեջ քանիսն են վարակվել, լավացել։ Միգուցե այս մարդիկ պետք է ամբողջ ծավալով նորմալ աշխատեն։ Ինչի՞ են այս մարդկանց նստացրել տունը։ Որովհետև այդ 100 հոգանոց արտադրամասը այդ պետության համար կարևոր է։ Հասկանում եք, բայց այստեղ մի ուրիշ խնդիր կարող է ծագել, երբ որ իմանան, որ այս 100 հոգին հիվանդացել լավացել են կամ նրանցում 30 հոգի։ Բայց խոճապը կանցնի ախր։ Ախր լիքը մարդիկ գնանք ասեն, եկեք մի հատ ստուգվենք, էլի կարող է իրոք էս ամեն ինչը։ Դրա համար ես այսպես չակերտավոր ասում եմ, կան խոճապ առաջացնող տեստեր եւ խոճապից հանող տեստեր։ Հակամարմինների ստուգումը դա խոճապից հանող տեստ է։ Օրինակ, միջև 15% հիվանդացած լավացածների տարբեր տեղերում խմբեր են հայտնաբերվում։ Այդ թվում նաև Ռուսաստանում հիվանդանոցներում ստուգումներ են արել եւ պարզել է, որ բուժաշխատողների մեծ մասը վաղուց հիվանդացել եւ լավացել է։ Դա ինչ որ բան է նշանակում, դա խոճապ է հանում, դա ենթադրում է, որ փաստորեն այս վիրուսը այդքան էլ մահացու չէ։ Կարծում եք խոճապի դուրս գալը կառավարություններին ձեռնտու չի, այսինքն ինձ պետք է որպեսի մարդիկ իսկապես խոճապը հարվի ճակատամանը։ Ես կարծում եմ, որ եթե 4 տարբեր նպատակակետ այս ընթացքում փոխվի, էլի իջեցնենք։ Վիրուսը պետք է ոչնչացնել, չէ, վիրուսը փաստորեն չեն կարողանում ոչնչացնել, կոլապսի չի ենթարկվենք, չէ, փաստորեն սենց կոլապսի չի ենթարկվում, դիտեք մի քիչ գրագետ որ անում ես, կոլապսի չի ենթարկվում։ Դե լավ, ուրեմն եկեք բան անենք, ապրենք վիրուսի հետ, դե լավ ոնց ապրենք վիրուսի հետ, եկեք իմունիզացված բարիերներ ստեղծենք, իդեպ էս վերջինն է, որ գալիս են, այն որ սկզբից պետք է ասեին, որ եկեք իմունիզացված բարիերներ ստեղծենք, վերջացնենք էս վիրուսը, պրծնենք այս վիրուսից։ Այս քայլերի ընթացքում մի բան չի փոխվել։ Այս տարբեր նպատակներին հասնելու ուղին, ուղին բոլորն ասում են մեկն է՝ սահմանները փակեք, պաշարեք բոլոր տնտեսություններն ու երկրները, կոլապսի ենթարկեք բոլոր տնտեսությունները։ Հիմա ես չէ դուք, դուք հավատում եք, որ սա պատահական օրինաչափություն է, հա, այս տնտեսական ինքնասպանությունը, սա հենց այնպես է։ Իսկ ինձ թվում է, որ թիվ 1-ը այն գլխից սա է։ Մնացած ամեն ինչ արդարացումներ եւ պատճառաբանություններ էին տնտեսությունները կոլապսի տանելու։
որպեսզի թույլ տնտեսությունները, որոնք մրցակից են ուժեղ տնտեսություններին, որոնք հիմա տեսեք, ինչի համար էին սանկցիաներ դնում այս կամ այն երկրի վրա։ Օրինակ, Իրանի վրա ինչի է սանկցիաներ դրած մի քանի տասնյակ տարի։ Ինչի համար է Ռուսաստանի վրա սանկցիաներ դրած։ Ըստ էության ինչի համար է դրած։ Որ տնտեսությունը չաճի, չէ՞։ Այդ հասկանալի չի, որ սանկցիաներ տակ են դնում երկիրը, որպեսզի դա տնտեսապես կործանվի, տնտեսապես աղքատանա, հյուծվի և վերջին աշով հանձնվի։ Հիմա նույն բանը չի արվում, տնտեսական բան, սանկցիաներ, չի տոտալ ամբողջ աշխարհի մակարդակը, որովհետև բոլոր սանկցիաներից Իրանը շարունակում է գոյությունալ իր տնտեսությամբ։ Ես երկու Իրան և Ռուսաստան եմ վերցնում, կամ Չինաստան ու ինձ վերցնեմ ասեմ։ Հասկանալի, գիտեք ոնց, բժիշկներն ասում են, մենք քաղաքականության հետ գործ չունենք, քաղաքական գործիչներն ասում են, մենք բժշկությունից բան չենք հասկանում, լավ, որտեղից գտնենք այդ մի հոգի, այդ բանական դատողություն անող էակը կամ մասնագետը, որը բոլորը իրար հետ կհամադրի և ինչ-որ եզրակացություններ կանի։ Գնում ես բժշկին, ասում ես, արի խոսենք այս թեմայով, ասում ես, էպիդեմիոլոգ չեմ, լսես, դու բազար գիտելիքներ ունես, էլի, հասկանում ես, դու պարտադիր չի, ասենք, նեղ մի այսքանի շուրջ կա, դու ինստիտուտ ես ավարտել, դու միջնակարգ կրթություն, բարձրագույն կրթություն ես ստացել, հա, գնում ես ԵՆՅՈՒՍ-ին, ասում ես, ես բժիշկ չեմ ընդհանրապես, ես ասում ես քաղաքական գործիչ չեմ, ասում ես, ես ռազմավարությունից չեմ հասկանում, ասում ես, տնտեսության չգիտեմ, ես ինչ ոլորտի մասնագետ եմ, ինչ ոլորտի իմ թեման չի, լավ, այսպես մենք ինչքան պետք է սպառենք այն ամենը, ինչ մենք այդ լսնում են առանց որևիցե վերլուծության, ինչքան պետք է սպառենք այս թիվը, այսպես այն թիվը եւ եզրակացություն, հետեւություն։ Բժիշկ, թվերը հիմա առողջապահության նախարարության տվյալները, որորի ավելանում է առողջապահության նախարարն էլ, թեև սկզբում ասում էր, որ սա այդ լուրջ հիվանդությունը չէ, հիմա էլ ասում է, որ շատ ծանր դեպքեր ունենք ու ծանր դեպքերի թիվն էլ օրորի ավելանում։ Սա էլ է ուղղակի տեղեկատվական։ Ես խորհուրդ կտամ առողջապահության նախարարի բոլոր խոսքերի սկզբի նախադասության ուշադրություն դարձնել, այդ նախադասությունը հետևյալն է։ Ամբողջ աշխարհում այսպես են անում, մենք էլ սենց ենք անում ու շարունակում ինչ-որ բան ասել։ Առողջապահության նախարարությունը այսօր իր խոսքը սկսելուց առաջի հերթին խոսում է նրա մասին, որ հիմա ինքը ինչ կասի, դրա համար ինքը պատասխանատու չի, դրա համար պատասխանատուն են կրում ամբողջ աշխարհը, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, քաղաքական պոստ զբաղացնում մարդը, իսկ քաղաքական պոստը ենթադրում է պատասխանատվություն։ Դա մասնագիտություն չի, առողջապահության նախարարը կարան նույնիսկ բժիշկ չլիներ, ու բժիշկը չի, առողջապահության կազմակերպիչ է, բայց կարան առողջապահության կազմակերպիչ չլիներ նախարարը, կարան բանաստեղծ լիներ, ասենք բանասեր կարան լիներ, ես հասկանանք էլի, քի որտեղ քաղաքական պոստը դա առաջին հերթին դու պիտի մի ունակություն ունենաս, պատասխանատվություն կրելու, դու պիտի պատասխանատու քայլերի, որոշումների ջիղ ունենաս, մնացած գիտելիքը քո տեղակալները պիտի ունենան, դու պիտի կանչես կոնսուլտանտների, էքսպերտների, ասես նստեք, ենթադրենք ես բանասիրականն եմ ավարտել, խոսիր էպիդեմիոլոգ, ապրես, խոսիր դու, չգիտեմ, ինֆեկցիոնիստ, խոսիր գաստրոէնտերոլոգ, խոսիր հետախուզության մասնագետ, ԱԱԾ-ի ներկայացուցիչ, խոսիր մամուլի, չգիտեմ ինչ, խոսեցին բոլորը, մի հատ քննարկեք, ես էլ լսում եմ, քննարկեք, հասկանամ, իտոգի գանք, տեսնենք ինչ եզրակացան են գալ։ Վերջում ես որպես պատասխանատու այդ բոլորի քննարկումներից, այդ բոլորի ասացներից պիտի եզրակացություն ունեմ, ստորագրեմ ու պատասխանատու կայլանեմ։ Հիմա մեր առողջապահության նախարարը, եթե միգուցե դա ճիշտ է, ես բայց ամենապես որպես քաղաքացի դա չեմ ընդունում, քաղաքական պաշտոնի վերցրել է, բայց ուրիշ երկրների առողջապահության նախարարների ստորագրությամբ իր քայլերը հիմնավորում, հասկանում եք ինձ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրենի քայլերով է իր այն դեպքում, երբ որ այդ գլխավոր տնօրենի հետ բոլորը չեն, որ համաձայնեն, այդ գլխավոր տնօրենին այնպիսի մեղադրանք դրեն ներկայացնում, ես չեմ ասում արդար թե անարդար, բայց այնպիսի մեղադրանք, հարգելիս դու կլինի մի բան ասես, տակը ստորագրես քո անունով ու պատասխանություն կրես քո արածի համար, հիմա վերադառնանք առաջ, այսպես էր ասում, հիմա այսպես էր ասում, որ խոսքը, որ աշխարհի մակարդակով ամենաքիչ անշարը կլինի, այդ խոսքը կասի մեր առողջապահության նախարարը, որովհետև մերոնք որոշել նվազագույն պատասխանատվություն կրելով, այսինքն թե ինչ կլինի վերջում, թե ինչքան մեծ վնասվածներ կլինեն, գիտեք ինչ, դու կարող ես մի քայլ անես, որը վերջում քեզ դրա համար այդ քայլի համար դատեն, նստացնեն, բայց այդ քայլը փրկի միլիոնավոր կյանքեր, հասկանում եք, այդ քայլը կարող առաջի օրը տա 1000 զոհ, հետո
միլիարդավոր մարդիկ դրանից փրկվեն։ Այդպիսի բաներ լինում է, հասկանում եք։ Օրենքով արգելված է այս կետը անցնելը, արգելված է կարմիրի տակ խաչմերուկն անցնելը, ենթադրենք, կարմիր լույսը պետք է կանգնես։ Բայց եթե մի իրավիճակ է, որ եթե դու հիմա կանգնես, քո հետերից խցանումը մի այնպիսի բարդություն, մի այնպիսի ճգնաժամի է բերելու, որ էլ չասած, դու անցի այդ կարմիր լույսի տակով, որովհետև խցանումը կարող է իրոք ճակատագրական լինի այդ ամբողջ երթևեկության համար, հասկանում եք։ Եթե դու կարող ես խաչմերուկը արագ դատարկել ու խցանումը հանել, կապ չունի քո այդ պահին ոնց ես գնում, դու ինչքան օրենք ես խախտում, արագ դատարկի խաչմերուկը, թող խցանումից դուրս գա, երթևեկությունը սկսի շնչել։ Բայց եթե որ դու կարչում ես, քո պատասխան միայն թե ես հանգարտ վերջում պատասխանությամբ չի ենթարկեմ, դա ուրեմն դու քո տեղում չես, վերկաց գնա մի ոչ քաղաքական պաշտոն զբաղացրու, որտեղ դու զուտ նեղ մասնագիտական քո եզրակացությունով կաշխատես, իսկ քաղաքական պոստը ենթադրումը պատասխանատվություն։ Հասկանում եք։ Պարոն Անսեն, հնարավոր էր մեր առողջապահության նախարարությունը, ինչպես դուք օրինակ բերեցիք, կարմիր գիծն անցներ ու չհետևեր աշխարհում այն ամեն ինչին կատարում։ Չկար ոչ մի կարմիր գիծ, ոչ ոք կարմիր գիծ չէր գծել։ Եթե հետևել եք իմ խոսքին, իմ խոսքը միշտ հակասել է, բացի սկիզբը, երբ որ մերոնք շատ հավասարակշռված եւ շատ կշռադատված քայլեր էին անում, չհետևելով միջազգային խուճապին, համաշխարհային խուճապին։ Այդ շրջանում իմ խոսքը համակարծիք է ես մեր պաշտոնատար անձանց հետ։ Դրանից հետո միշտ ես համաձայն չեմ եղել, բայց 7-10-10-ի գորած իրենք կարել են նույն քայլերը, ինչը իմ Facebook-յան ստատուսներում, իմ լայվերում կամ հաղորդումներում, հարցազրույցներում ես ասել եմ։ Այդ նույն քայլերը, այս որ հիմա բացում են, երեք թե առաջ Տիգրան Ավինյան ասում է, ինչ ձեռբերումներ ունեցան այս 1.5 ամիս տտեսության հերնանիցելու արդյունքում։ Չունեցան։ Ասում եմ, մենք ասենք ինչի ձեռք բերեցինք, ու թվարկում է 4-ը կետ։ Նախ կոլապսի չընթարկվեց, ինչպես մյուս երկրներում տեսել եք, ի՞նչն է, Շվեդիան է կոլապսի ընթարկվել, Ճապոնիան, Բելարուս, դա կոլապսի ընթարկվել, չի ընթարկվել։ Բայց ի՞նչ ենք տեսել մյուս երկրներում։ Իտալիայի օրինակով եք փորձում էլի վախացնել։ Իտալիան նահանգների, Իտալիայի, Իսպանիայի կոլապսի եղել։ Լսեք, մահերի թիվը, հիվանդների թիվը, դա կոլապսի մասին չի խոսում։ Այսինքն եթե հիմա ենթադրենք, ինչ որ մի երկրում, ինչ որ քաղաքում 1000 մահ ա եղել, այդ 1000 մահը բոլոր դեպքերում լինելու էր։ Այլ բան, որ այդ ժամանակի մեջ ինչպես է դա բաշխվում, այսինքն լինում է մի ամսում թե 3 ամսում։ Բայց տտես բժշկական համակարգի, առողջապահական համակարգի կոլապս որպես այդպեսին, դա տրադիցիա չեղավ, դա օրինաչափություն չեղավ։ Մի օրինակով չի կարելի օրինաչափություններ սահմանել։ Նախ հասկանանք, կոլապս լինել նշանակում է, որ շատ մարդիկ պիտի մահանան, եթե ինչ պիտի լինի։ Մարդիկ մահանում են միջանցքներում դռների առաջ, ոչ թե պալատում պատկած, կարճ ասեմ։ Այսինքն չես հասցնում արհեստական շնչարարության ապարատի միացնել մահանումը։ Այսպիսի իբրև թե մեր ձեռբերումը դա է, որ այդպես չեղավ։ Այդպես, այսպես թե այնպես գրագետ աշխատելու դեպքում այդպես չի լինում։ Մանավանդ դու լիքը հիվանդանոցների եւ բաժանմունքներ այս ընթացքում թերբեռնված են աշխատում։ Այսինքն նույնիսկ եթե լինեին այդպես հիվանդների մեծ քանակ, մենք դա կհասցնեինք սպասարկել։ Եվ երկրորդ ամենակարևորը, որ մենք չարեցին, ընտրանքային, ինչը հիմա անում են, ասում են հիմա մենք հույսներս դնում ենք ժողովրդի ինքնագիտակցության վրա։ Ամիսուկես առաջ ինքնագիտակցության կոչեր անեիք։ Ամիսուկես առաջ այդ ժողովուրդը ինքնագիտակցվում, այսինքն ինչ հիմա է արվում, այդ նույնը կարելի էր անել 1.5 ամիս առաջ, առանց տնտեսական այս վնասների։ Իսկ այս վնասները հենց նոր պիտի իրեն զգացնել տան։ Այսինքն գրագետ կառավարել կարելի էր, գրավետ կազմակերպել կարելի էր։ Ես շատ կհարգեմ, ավելի կընդունեմ, երբ որ ասեն, գիտեք ինչ կա, ժողովուրդ ջան, իրոք մենք մի քիչ չափազանցրեցինք ամեն բան, դա ես կհասկանամ, բայց ինչքան իրանք շարունակեն այս ամեն ինչը մեր վրա ծախել, իրացնել, որպես դեր խիստ անհրաժեշտ եւ միակ ճշմարիտ քայլ, այնքան ես ավելի ու աշխարհ էսա ցույց է տալու դա։ Հեսա այդ ամեն ինչը Երևանի է։ Նույն Շվեդիայի մահերը, եթե կասեք, Շվեդիայում ծերանոցներ ա մտել վարակը, եթե Շվեդիան ծերանոցները կարողանա ճիշտ հերմետիզացնել, այսքան մահ էլի չեր ունենա Բելարուսը, հեսա կտեսնենք ոնց է լինում, ինչ ալում։ Մենք ինքներս հասկացած, որ միջև մարդ չեն կարող տնտեսությունը կասեցնել։ Հարգելի վարչապետ, այդ մարդ ամսին չգիտեք, որ միջև մարդ չեք կարողանում կասեցնել։ Ո՞վ է եղել ձեր կոնսուլտանտը, ո՞վ է ձեզ հաշվարկել, ասել, որ մայիսին պրծնելու է այս ամեն ինչը։ Դե բերեք լավ, այդ մեկին պատասխանության ենթարկեք։ Բերեք տեսնենք, ո՞վ է ասել, որ մայիս ամսին, երբ որ ես մարդ ամսին գոռում եմ, ասում եմ, ես ու՞ր եք գնում, ժողովուրդ։
Այսուր եք գնում, դուք հասկանում եք, որ չեք հասնելու տեղ անհնար է։ Այս ուղիով չեք հասնելու, ոչ կոլապսի հարց եք լուծում։ Այսինքն, այդ հարցը չկա այլ որպես։ Վիրուսի տարածման հարց չեք լուծում, ավելի դուք կասեցնում եք իմունիզացիայի բնական պրոցեսը։ Այսինքն, բնական իմունիզացիան մեզ փրկում է ինֆեկցիայից։ Մեր միակ արմատական փրկարար գործոնը դուք արգելակում եք, որտեղ եթե դու բոլորի մցանում ես տները, այդ թվում երիտասարդներին, դու կոտրում ես իմունիզացված բալերի ձևավորման մեխանիզմը։ Այսինքն ես այսպես բացատրեմ, թե դոմինոները, դոմինոյի էֆեկտը իրար ծալելով պիտի գան, պատկերացեք հնարավոր արանքում մի քանի դոմինո գտնել, որոնք մեխի պես կանգնած չեն թույլ տալ այդ տապալվելու բանը, շղթայական պրոցեսը։ Ու դու այդ մի քանի դոմինոն էլի փակում ես տներում, ասում ես հանգարց դու չդառնաս այդ մխվող, այդ շղթան կասեցնողը, հանգարց չդառնաս, քի չդառնա։ Բժիշկ, նշում եք, որ պետք է ի սկզբանե թողնային մարդկանց սեփական հայեցողությունը, սեփական գիտակցությունը, բայց նայեք, հիմա էլ մարդիկ, եթե թեկուս սահմանափակումները դուրս են գալիս, հիմա էլ գիտեն, որ վարակը կա, բայց շատ դեպքերում տեսնում ենք նույն այդ պաշտպանիչ միջոցները չեն օգտագործում, ձեռնոցներ, դիմակներ։ Ի սկզբանե կարելի էր մարդկանց սեփական գիտակցության դաշտում թողել հարցը։ Միշտ կարելի է մարդկանց գիտակցության հարցում, դա կառավարելու հարց է, դու վերցնում ես ղեկը ու ղեկավարում ես։ Եթե լավ չես կարողանում ղեկավարել, դա ուրիշ խնդիր է, բայց մի հատ խոստովանի, որ դու լավ չես կարողանում ղեկավարել, որ դու միջազգային փորձով չես կարողանում մարդ ունեցիներին ղեկավարել, արտիկցիներին, վեդեցիներին, դու դա խոստովանի, որ դու չես կարողանում 16 միլիոնանոց քաղաքի փորձով 16 հազարանոց բնակավայրը ղեկավարել, չես էլ կարողանալու, այ ընկեր, այդ մարդիկ գիտակցություն ունեն, դիտողականություն ունեն, տեսնում են, որ մի բան դու խաբում ես, կոպիտ ասած, ինքը զգում է, որ դու կդերեք արտած, քցում ես, բայց որտեղ չի հասկանում, բայց ինքը հասկանում է, որ քցում ես։ Իմ ընկերներից մեկը ասում է, հայ, գիտես, այնպես որ խոսում ես, դու առիթ ես տալիս, որպեսզի մարդիկ դավադրության տեսություն մտածեն, առիթ ես տալի, որ մարդիկ մի քիչ ավելի միստիֆիկացնեն, միֆերի հավատան, բայց ես իմ ընկերոջ չասնեմ, ոչ, այդ դու քո չխոսելով ստեղծում ես տեղեկատվական վակուում, որում ծնվում են այդ միֆերը։ Եթե դու պաշտոնապես գրագետ, ով է խոսում համաճարակների եւ համաճարակների դեմ պայքարի մասին, համբյուտերշիկը Բիլ Գեյթսն է խոսում, ճիշտ է, Բիլ Գեյթսը չի խոսում, այս համբյուտերշիկն ի՞նչ գործում խոսա համաճարակներից, աշխարհի մակարդակով պանդեմիայի հիմնական ռազմավարական ուրեմն հաղթահարման ուղիները ասում է բանը Բիլ Գեյթսը, կամ այսինչ կամ այնինչ պրեզիդենտը, ժողովուրդ չորացել են մասնագետները, հասկանում եք ասելիքս որն է, մի մասնագետի լուրջ խոսք աշխարհը հրճակ, մի մասնագետ վեր չկացավ խոսար, դուք լսել եք, դուք մամուլում, ասենք առաջի տեղերում լսել եք աշխարհարճակ, այսինչ մարդ, յենցանենք, չգիտեմ, նոբելյան մրցանակակիր, այսինչ, որ իրա կյանքում ամբողջ կյանքը վարակներով զբաղվում է, սանում է, այսպիսի խոսք ասում, չէ, այսինչ համբյուտերշիկը, որ շատ հարուստ տղա, ասենց խոսք ասում, ու սենց սնում են մեզ այս ինֆորմացիայով, պարզ չի, որ իմ համագյուղացին կամ համակաղաքացին ասել է, հայր ջան, դու լավ բժիշկ ես, բայց ես այդքան էլ քո առած, քո ընդունած դավանանքը, քո ընդունած կրոնը այդքան էլ ինձ համոզիչ չի թվում, որովհետև դու ստեղ տունը նստել ես քեզ համար, իսկ այնտեղ խոսում է միլիարդեր համբյուտերշիկը, ինչի մասն է խոսում, մի բանից, որից ինքը դժվար թե մի 30%-ը հասկանա իր ասածներից, դժվար թե, որտեղ ես ամեն ինչում ժողովրդաբնություն ու էկոլոգիական հարցեր, էկոլոգիական հարց, գիտես ինչա նշանակում, դու պայքարում ես ինչ-որ մի բանի դեմ, հաղթում ես 100%-ով, գլխի թլվում է դրանից ավելի ծանրը, որտեղ դու էկոլոգիան, դա մի հատ այնպես հավասարակշռված դինամիկ, հավասարակշռված վիճակա, որի որ ինքը դուրս է գալիս հավասարակշռությունից, այնքան զգուշ պետք է արվես դրա հետ, որտեղ թվում է, թե այդ բանդրի օրինակն է, էլ եղնիկների եւ արքելոցում, որպեսզի եղնիկների պոպուլյացիան շատանա, գալերին վերացնում են, գալերին վերացնում են, եղինները ելեն վերանում ու ամեն ինչ ա վերանում, հետո գալերին հետ են բերում, պարզում են ինչ, որ գալերը հիվանդ եղնիկներին սելեկցիա անելով, ես չեմ խոսում մարդկանց մասին, ես խոսում եմ էկոլոգիական նշաների մասին, այսինքն երբ որ դու մի վիրուս արմատախիլ ես անում, տեղը ուրիշ վիրուս ա մտնում, ու այդ ուրիշ վիրուսը արդեն մարդկության համար նոր է, այսինքն երբ որ գալերը, այսպես ասած, հիվանդ եղնիկներին
չեն ոչնչացնում, հիվանդ եղնիկները վարակը տարածում է եւ բոլորն են համատարած ոչնչանում։ Դրանից ոչնչանում է բույսը, որտեղ բույսը չի սելեկցիա անցնում եղնիկի կողմից, բույսերից միջատները, միջատներին վերջում տեսնում ես անապատ։ Այս սա էկոլոգիական համակարգերին համակարգերի շիկի ուղեղով մոտենալն է, միլիարդերի խելքով մոտենալն է էկոլոգիական համակարգերին, չի կարելի։ Մարդիկ խոսում են հիմա միֆերից, հա, միֆը ասեմ, խոսում են բնակչության թիվը ուզում են կրճատեն եւ այլ եւ այլ։ Կամ չգիտեմ, ինչ, եկեք կրճատ մի ամբողջ մայրցամաք, ավստրալիա մայրցամաքը, զարթված է մի ժողովրդի պետության կողմից եւ ոչ ոք ընդ իրավունք չունի։ Այդ ամեն ինչը մի մայրցամաք պատկանում է մեկին։ Ամբողջ հյուսիսային Ամերիկան պատկանում է երկու օգի Կանադային, որը ավելի շատ բրիտանական է, այսպես ասած, սուբյեկտա, եւ Միացյալ Նահանգներ, եւ վերջ։ Հասկանում եք, փոքր Մեքսիկային, մի փոքր, ու այդ մի Մեքսիկայինը այնտեղ երբեք չի դառնա այնքան ունակ, այնքան կազմակերպված, որ ինչ որ հավակնություններ ներկայացնի։ Հիմա եթե ոչ այնքան կրթված մարդը, ոչ այնքան դիտողական կամ տեղեկացված մարդը չի հասկանում, բայց զգում է, որ գիտեք ինչ, ո՞տը աշխարհում լիքը տեղ կա, բայց դուք ասում եք, որ աշխարհում մարդիկ շատ են, բայց ախր շատ տեղ կա, ախր մի ամբողջ մարդցամաք առել նստել ես, այդ ոչ տեղ չկա, այնտեղ մի ուրիշ մարդցամաք, Ռուսաստանը անծայրածի տարածքներ բնակեցված չեն։ Իսկ կարող է ժողովուրդ, դուք են երկուսը վերցրել եք, այս երրորդն եք ուզում վերցնեք, այս անծայրածի չբնակեցված տարածքները, հա, իսկ եթե դուք էլի ուզենայիք վերցրել, ինչ կանեիք, հլը մտածենք էլի, գյուղապետ, որ ինչ կաներ ես, որ ուզենային այն տարածքը վերցրել, էհեջ ինչ կանենք, տնտեսական ճգնաժամ կանենք, սկսում պատերազմով փորձենք, եթե ստացվեր, չստացվեց, դրանք ինչքան պատերազմ ես հայտարարում, համաշխարհային մասշտաբի դրանք մեկը հաղթում են, լավ, չի, սանկցիաներով էլ չի ստացվում, ինչ որ սոդրետ են քանդում, էլի չի ստացվում, ամեն ինչ անում են, չի ստացվում, այդ անծայրածի տարածքները ուզում ես վերցնես, չի ստացվում, հետո սկսում են սենց քայլը, տնտեսական ուրիշ մեկուսացում, որտեղ վաղ երեք, եթե ինչ որ մեկը աղքատ սոված, կարիքից ելնելով, իր երկրի սանկցիաներից վախենալով, կարա փախնել մի ուրիշ տեղ, գնալ խոպան եւ աշխատել, այսօր դա չի կարա անի, ինքը մնալու է իր երկրում։ Այսօր ինչ են ասում, մնա սոված ու գրգռվի քո իշխանության դեմ բողոքով, ցույցերով, միտինգներով, խուլիգանություններով եւ այլն։ Այս հարցերի մեջ ով պիտի սրանցից խոսա, ով պիտի այս ամբողջ պատկերը մի նկարի մեջ տեսնի։ Ամեն մեկը մի անկյուն է վերցրել, ես բժիշկ եմ, ես քաղաքական գործիչ եմ, ես տնտեսագետ եմ, ես ասեմ, ես սրանից չեմ հասկանում։ Այս ամբողջ նկարը ով պիտի ցույց տա։ Եթե ոչ ոք ցույց չտվեց, ժողովրդի մեջ լիշտ լինել միֆեր, առասպելներ, դավադրության տեսություններ եւ այլն։ Բայց եթե մի քանի գրագետ մարդ վեր կենան եւ առանց կանշկավորի, առանց ցենզուրայի, առանց ամաչելու սկսեն վերլուծել պարզապես, կգան կհասնեն նրան, որ համաճարակը իրական է։ Համաճարակի դեմ 3 տարբեր քայլեր փորձեցին, հայտարարեցին 3 տարբեր ուղղություններ, հետո մտքափոխվեցին իրենք իրենց ասած ուղություններից։ Հերիք չի հասկանում, որ աշխարհով մեկ կոմպետենտ չեն այս հարցով զբաղվողները։ Եթե 3 ռազմավարություն ես դու փոխում, ռազմավարական ծրագիր ես դու փոխում 2 ամսում, վերջում գալիս ես նրան, ինչ ասում են ուսանողները, ովքեր նոր-նոր դասեր են սովորում այդ ամեն ինչը, ուսանողական մակարդակի լուծման ես դու գալիս, պարզի, որ դու կոմպետենտ չես, էլ ի՞նչ է պետք հասկանալու համար։ Իսկ մեր երկրի պատասխանատուները հետևում են այդ ոչ կոմպետենտների լուրերին, ուղություններին, նրանց ներկայացած, ու դրանք էլ միանշանակ ուղություն չեն տալիս, նայում են որտեղ ոնց կան մանիպուլացնեն, այդպես էլ ներկայացնում են։ Ամփոփենք բժիշկ, հիմա սահմանափակումները դուրս են եկել, մեզ ասում են, որ ապրեք վիրուսի հետ, բայց որոշակի կանոններ պահպանելով, չնայած նաև զգուշացնում են, որ որոշ չափով ռիսկ կա, որ առաջիկայում երկրորդ տալիքը կարող է բռնկվել, պիտի վերջին դասել։ Ինչ անել այս դեպքում մեր կողմից, ինչ անել, եթե դուք հետևեք այդ անվտանգության կանոններին, դրանք տարրական հիգենայի կանոններ են, տարրական, որ սովորական գրիպի ժամանակ որ կապ չունի ինչ-որսի համաճարակ է, պիտի իդոք մի քիչ ավելի հիգենիկ դա, այդ ջրալի պաչերը իրար պարտադիր չի տանք, հա, եթե նույնիսկ կարելի է, ուզում ես այդ մարդուն ավելի տես կարոտել, ես կարելի է գրկա խառնվել, ենթադրեք ոչ համաճարակ, ընդհանրապես, բայց մենք չէ, սենց բաներ չանենք, չենք կարող դստանալ, չէ, դա տարական բաներ են, որ միշտ կարելի է անել, հիմա առավել եւս, բայց բոլոր դեպքերում այս հարցի լուծումը լինելու է,
լինելու են հիվանդացած եւ լավացած մարդիկ։ Բոլորս հիվանդանանք եւ բոլորս ոչ բոլորս, ոչ բոլորս, դայ ամբողջ դոմինոյի շարքը պետքի որ հիվանդանա լավանա։ Բայց պետքա արանքում լինեն մխված դոմինոներ, որոնք դոմինոյի էֆեկտով է տապալելու շղթայական ռեակցիան թույլ չեն տա որ տարածվի ամբողջ պոպուլյացիայով։ Ընդամենը պետք է մի հոգին էլ բավարար է տեմպը թույլացնելու համար։ 1000 հոգի հիվանդացած լավացած մարդը հերիք է, որպեսզի վարակի տարածման տեմպը թույլանա։ Երբ որ լինում է շատ, մի քանի 100,000 մարդ, դա արդեն 100%-անոց հաղթանակը համաճարակը ընդհանրապես ոչնչանում է։ Դա աշխարհի մակարդակով է կասում, թե տեղային մակարդակով։ Դա աշխարհի երկրի, կենտրոնական աշխարհը, բոլորն է, դա բիոլոգիա, դա գիտություն է, հասկանա, դա բան չեմ հորինել նորը, դա բոլորը գիտեն։ Ուսա ցանկացած ուսանողի հարցրեք, ինքը ձեզ այս հարց պատասխանը կտա։ Բայց չգիտես, թե հենց գալիս է ղեկավարների մասշտաբով, մեկ է տենց Բիլ Գեյտսն է գալի, խոսում փողանակնի ուսանողի բերեն, այդ միացյալ նահանգներում շատ ուժեղ բժշկական կրթություն կա։ Դա բերեն ասեմ, տղա ջան, հլա դու խոսա։ Ես հարցը ոչ պետք է լուծվի։ Դու խոսա բժշկական կրթություն ստացած շատ ուժեղ կրթություն է, էլի այնտեղ։ Հաշվենք, դու խոսա, ոչ պետք է լինի առանց մամուլի, առանց մեդիայի։ Ու գիտեք այդ տղան ինչ կասի, կասի գիտեք ինչ կա, արդի քաղաքի համար դա մի ուրիշ քայլերի հաջորդականություն է եւ շատ ավելի թույլ, քան ստ Նյու Յորքի համար։ Նա դա հաստատ կասի։ Իմ ընկերներից կան, որոնց եթե ես այս խոսակցությունը ունեցել եմ Միացյալ Նահանգներում, ասենք դա եկեք բժշկականով ես հարցեցամ, ուրեմն ասում են, եթե կատարյալ իզոլացիա լինի, եթե կատարյալ, եթե 100%-ով մենք չշփվենք աշխարհի հետ, եթե 100%-ով հսկենք բոլոր վիրուսները, այսինքն բոլոր վիրուսները մեր տեսադաշտում լինեն, ու մենք դրա հնարավոր է մինչև այս եղած քայլերով հարցը լուծել։ Բայց եթե այդ ամենը չի լինելու, 100%-անոց կոնտրոլ վիրուսի նկատմամբ չի լինելու, մի օքի էլ արանքում եթե պլաս տալու է, ուրեմն մեզ մի լուծում կա, կամ վակցինա, կամ իմունիզացված բարիեր։ Քանի որ վակցինա լինելու է 1 տարուց, դե կարող հենց դրա համար են աշխարհը իմունիզացված բարիեր։ Ես այդպես չեմ կարծում, ես կարծում եմ, որ այստեղ եթե ինչ-որ մի դեպս դավադիր բան կա, ապա դա տնտեսությունների սննն կացումն է, թույլ տնտեսությունների ոչնչացումը։ Դա իմ կարծիքն է։ Ես ոչ ոքի չեմ ուզում սա պարտադրել։ Մնացած բոլոր ասացները դրանք այնքան էլ քննադատության չեն դիմանում։ Շնորհակալ եմ, բժիշկ։ Ես լեմ շնորհակալ։ Զրուցակիցս բժիշկ Հայկ Մանասյանն էր, այսքանը։